Շնորհակալություն, հարգելի քաղաքացիներ, տիկի նախար, ես ուզում եմ ձեզանից հետաքրքրվել հարցի ձևաչափով չկարողացա, վստահաբար ձեզ շատ են քննադատել հայ եկեղեցու պատմություն առարկան միաձուլելու համար, այնուամենայնիվ ես կուզենամ խոսենք դրա իրավական կողմի մասին, որովհետև այն, որ որպես քրիստոնեությունը առաջին ընդունած ժողովուրդ մենք հրաժարվում ենք առանձին ուսումնասիրել հայ եկեղեցու պատմությունը, որ ամենևին քարոշչություն չէ, այլ մեր մաքարումների, մեր պատմության ուղիղ արտացոլանքն է, բայց դա, ինչպես ասում են, կառավարության ճաշակներ, այնուամենայնիվ ես ուզում եմ հետաքրքրվել ինչ է լինելու իրավական առումով, որովհետև ձեր որոշմամբ խախտվել է Հայաստանի Հանրապետության և Հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցու հարաբերությունների մասին օրենքի 8-րդ հոդվածը, որով սահմանվում է եկեղեցու դերակատարությունը կրթական ոլորտում, և որի առաջին մասի 2-րդ կետով նշվում է, որ եկեղեցին իրավունք ունի մասնակցելու պետական կրթական հաստատություններում հայ եկեղեցու պատմություն առարկայի ուսումնական ծրագրի և դասագրքի մշակմանը, այն դասավանդող ուսուցիչների որակավորման պահանջների սահմանմանը և դպրոցների ներկայացնելու ուսուցիչների թեկնածությունները։ Փաստորեն այս օրենքը խախտվել է և եկեղեցին դուրս է մնացել ձեր որոշմամբ, կառավարության որոշմամբ կոնկրետ կրթական այդ գործընթացից։ Ես ուզում եմ հասկանալ, ինչպես եք դուք հաղթահարել այս օրինախախտումը։ Շնորհակալություն։ Էրիկ Նաստիգրանյան, համեցեք։